Մերը Եկանք, հասանք։ Ընկանք խոսքով, եկանք, հասանք Մոսկով։ Չեն բացում։ Կտու կրիշն են։ Այսօր ում ծնունդն է, թող շնորհավոր լինի։ Ամառային անկյունը։ Сквозит կենե։ Ջոր ծխի հոտ եմ առնում։ Հիմա որ դուռն ենք մտնում մենք։ Որ դուռն ենք մտնում, Պալուս։ Աշոտ ջան, շնորհավոր լինի ծնունդդ, Շուշան ջան, աչքդ լույս լինի։ Ապրես։ Հայ, baby։ Լավ ես։ Օ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք, Արմինե ջան, շնորհավոր լինի։ Ավելի լավ է քեզ վիդեո, տենակ քան չենք տեսնում։ Ո՞նց ես, Ալո ջան։ Լավ, լավ։ Ինչ կա, Ռիտուշ։ Լասատինա։ Բասմայման չկա, ասում են Արմինեի հոպարիկին։ Բա հոպարն ուրա։ Բա հոպարն ուրա ձեր։ Յա, գնացինք վերև, լավ։ Գնացինք վերև։ Գնացինք վերև։ Բաղ ջան, արի մի հատ բան տամ, էլի, հետը տար մեկին աչի հետ եմ ես։ Արմին, Եկավ, եկավ, եկավ։ Ձեռնոցները մեկ է ժամացույցը տուր թող բեր, Յա, բա չու։ Ձեռնոցները լավ է, ժամացույցն ինչ ես անում։ Օ, պարոն Բադալյան, ո՞նց ես։ Շատ լավ։ Բարև, բարև։ Լավ ես։ Սպո ջան, աչներս լույս լինի։ Ապրես, ապրես։ Դե ես գնացի, հո։ Ինչ, արևն եկավ վրեդ։ Պամոշնիկն եկավ։ Արևն եկավ վրեդ, փախան։ Դուք մեկն արդի խաղաք։ Չի կրում խաղ։ Չի կրում խաղ։ Դու խաղացեք, Պալուս։ Պալուս ժողովուրդ ջան, Պալուս։ Բարով տեսնանք։ Դու գնացեք ձեր նարդի խաղացեք, ով կրի, նստի միանի վրա կամ կրեմ։ Հաշվի կրել եմ, արի։ Է։ Ով Եկա, արեք։ Պալուս ցավը տանենք, Պալուս տվես։ Պալուս добրի տղեկ է։ Չներկայացրեցի, ասում եմ, ով չգիտի, պարոն Բադալյան եւ եղբայրներ Բադալյաններ, ավելի շուտ։ Բա, Սպոյի եղբայր Սամվել Բադալյան։ Հին ոսկորը Սամվել Բադալյանը, Հունաստանի հին բնակիչներից է։ Սեն հոպատական մեծ են զոնտիկներից բերել են։ Չեն արև թոկը։ Ինչ է, մի կես ժամ առաջ ես կպե գործի ոնց որ տեսա։ Ստե բան էր, հով էր, նստել էին հովի տակ, արևն ընկավ, գնացին։ Այսպես մի բան էր։ Էս հիմար քամին ախպեր ոնց չի բանալու, էլ ասենք միշտ էս վախտերի քամի անում ու սկսում է պաժառ, ոնց որ իննա դու քամի անի, որ պաժառ անի։ Քամի ալ չեն չի թույլատրում, այդպես բան կա։ Ծովի զոնտիկ չկա էս բան մեջ է։ Դե պիտի լինի։ Հələ նայ մի հատ, նի, գլա գնա նայ։ Ոչ, մամա ջան, արև այլ իր համար։ Չկա մեջը։ Նայ, պիտի ոնց լինի կլինի մեջը։ Ահա, լավ է զոնտիկ է, բեր դուս։ Տես ինչ մասշտաբնի զոնտիկ է։ Ահա։ Ահա։ Մի քիչ վերևցրա արի ստե։ Հələ։ Պոչը բերեք ինձ։ Մի գնա պոչը բեր մի հատ։ Ահա, սենց արա կայնենք տակ էլի։ Այսինքն ես արձանի պես պետք է կայնեմ։ Դե հերթով կայնենք էլի, Վահան ջան։ Դնեմ Հեսա որ պոչը բերի, Բայց ավելի լավ է տես կայնենք, քան արևի տակ։ Դիր պոչը։ Արի ծակեմ գետինը։ Այդ էս կարաս դեն բան արես, թողես գետինը։ Հələ ամա քանդիր անի։ Հա, որ մտնի ով։ Օ, այսի ուրիշ բան։ Ահա։ Մի հատ նիկ գիտես, մի հատ բան բեր դնենք տակը, թող բարձրանա։ Ինչ։ Մտ աթոռ, վեդրո, մեդրո, այն աթոռներից, այն բանի փեդից աթոռներից։ Լուգումայի։ Լուկումայի։ Շատ լավ է։ Առանց զոնտիկ չի լինի։ Իսկ գնա։ Դա մի քիչ տանենք ենքան, որ կրակի մոտ կայնող արևի տակ չմնա։ Մի քիչ առաջ դի, որ Նիկ, այս է դի, այդ է։ Այդ է։ Դու էս կողմ նստի, Վահակ, էս կողմ։ Հիմա ասեմ ժողովրդին, որ այս մի քանի օրը, մանավանդ այս այսօր, երեկ, մյուս օր, վաղը մի քանի քամի կա, էլի։ Շատ կրիտիկական պահ է Հունաստանում, այս կրակ վառելու պահը, ուղղակի պետք է կամիկաձե լինես, որ կրակ վառես, խորոված կամ ինչ-որ գործ անես, բայց պաժառների համար, էլի։ Բայց սենց կրիշի վրա մի քիչ գողտրիկ անկյունում խնդիր չի առաջացնի, հուսով եմ։ Հարևանը պիտի լավ լինի։ Հարևանը պիտի լավ լինի։ Որ ձեն անեն, ասեն կրակ են վառել, կգանք ասեն մի վառի։ Ու շատ խիստ է դրված այդ կրակ վառող պաժառ գցողների դատ ու դատաստանը տարիներ շարունակ դատ է հասնում։ Եվ 7 տարի է, շատ, լավ եմ շատ։ Ում պատճառով որ պաժառ է սկսում, ահագին երկար բարակ դատի մեջ է մտնում։ Եկավ։ Գրիգո կատաստասի, բարև տապեր։ Բայց ես ցավը տան։ Գործը պիտի փոխեմ, ավտոյի գործ անի։ Ինչ կա, անգեր։ Լավ եք։ Դենում ես։ Գործը քոնն է։ Արա, հա, անգեր, մի մեջ մտնես, այդ տակը բանը, էլի, հովը, էլի։ Դուք տարօրինակություն չտեսաք, ձեռնոց ձեռս որ չվառում եմ, գնացել եմ սոնով ձեր բաները վառում։ Նորմալ է։ Մենք չէինք ուզում արձանագրեինք այդ փաստը։ Այդ ձեռնոցը հագել ես վրա տարին։ Չի վառում։ Հանդիսանալով մեր աղբերը չէինք ուզում մենք այդպես սևցնեինք քո։ Նեղացնեինք։ Վատ բաներ։ Տարօրինակությունը հանեինք արևերից։ Այս պրոբլեմ չունե, այս տեղում ասում էր։ Ինչ կա։ Ինչ պետք է, դե սոված մեռանք, սες չէ լավ, անգեր։ Կանի կա գախ, Հեսա կուտեմ։ Կշտանա։ Էսի բայց սա փոխեմ։ Զավտրիկ արել ես, թե պապիրոս ես արել։ Զավտրիկ չեմ արել։ Երեք հատ կոֆե խմել եմ արել։ Երեք հատ կոֆե ես ես արել։ Վատ բաներ ես անում, Գրիգ։ Մի հատ տունը, հետո երկու հատ դուրս։ Դուրս մտածում էի կոֆե առնեմ, ասի գամ տենեմ ուզող կա, թե չէ նոր եք համառնում։ Չէ։ Դու մնացիր հետո կոֆե խմելու վրա։ Չասես չմո։ Հենա կրակը կա։ Հենա կրակը։ Բայց Մի վառի, արա, լուսկի վառում ես ընկեր, գցում եմ վրա այս պաժառները։ Ես լուսկիով չեմ կպնում, դրան բա։ Այն օր այն անտառի մեջ ինչի 1000 գնացի մեկ էլ պաժառ ընկավ։ Միամիտ եղավ ախպեր, մի սարքետ մինադու եմ արել։ Երեկ գնացինք լողաց, Արպեն ունենց հավես էր։ Իրիկվա ժամը բանա, արևը, արա ես շոկից եմ նեղվում, ով այդ արևից։ Հիմի դու որ նաղդի կարելի ես, ես եմ Հիմի նեղվում։ այսենց որ պատկերացա սենց եմ ես, նեղվում ես սենց։ Չէ, սենց չէ, այս զոնտիկ մոնտիկի չէ, բայց որ պետք է ելնես, մտնես ջուրը, լողանաս, այդ արևը խփում է, կտտցնում է։ Միջև մտնես ջուրը։ Հա, գլուխդ էլ ջրի մեջը չես մտցնում։ Ես մտցնում եմ։ Մեկ հանես, պետք է հանես շնչես։ Ելա։ Ապեր իրիկունը պրիատնի է, արևը էլ չի վառում։ Մենակ իրիկուն էի գնում։ Ահա, հիմա արև եմ ուզում։ Ես էլ եմ հիմա իրիկուն եմ։ Արև ես ուզում, որտեղ գույնը չի բանը սևնում։ Արևի դառնակ։ Օրը սրել եմ ընդ երևի։ Սիրում եմ։ Էնա որ եկանք ես այդ առավոտից մինչև իրիկուն զոնտիկի տակ մտա։ Դե ամեն ինչ Բաբայ զոնտիկը վեգալել էինք, երեխեն են։ Չափի մեջ է գեղեցիկ։ Մի փոքր բանը լի, այն ծակը փակենք, միշտ ջուր լցենք դե թող, հա Գրիգ, այն ծակը փակենք, միշտ ջուր լցենք դե թող լինի բանը։ Բասեին։ Բասեին, զոնտիկ։ Նայլոն փռենք էլ բաս։ Հա, լավ էլ մտածում ես, հա? Ամբողջ կրիշը նայլոն փռել։ Մտնեմ նավդի խաղացողներին, տնամ ստե են խաղում նավդի։ Քանիսով երկուսը։ Շունիկ։ Ինչ ա, շունիկ։ Քանիսով երկուս ա։ Քանիսով երկուս ա։ Յա։ Չէ, էլ որ ար։ Այս տետինամ, ոնց ես։ Շունիկ, ոնց ես։ Ինչ, ինչա։ Ինչա։ Ինչա, միակ բալեշիկը դու ես ես նարդու։ Դուր գցեմ, գնա բեր։ Գցեմ, գցեմ, գցեմ։ Արի։ Դե բեր։ Հələ։ Յա։ Սենց ոնց նայում եմ։ Հա, ոնց նայում ես, մի հատ տանում եմ նայում։ Ոնց նայում եմ։ Մի հատով չի բռնում, չէ։ Ես գիտեմ, որ մի հատով չի բռնում։ Դիշ մեծ ծառեր ես բերում, Սամ ջան։ Ուզում ես մարս անես, Սպարտակ։ Պետք է ինքան գցեմ, չի հասնի էլի։ Ես հանձնում եմ։ Ստաժի վրա է, հա։ Չէ։ Վարդան Մամիկոնյան։ Երկու հատ բշեշ բերեմ։ Երկու հատ չէ, մի երեք հատ չէ, լավ կլինի։ Մեկ էլ յանջակ քարը։ Ուրիշ կենա։ Թազակից կարող զույգ բերես։ Ահա։ Լավ, որ, այսինքն Էդ համ գամ նորից հարցնեմ թիվը։ Եթե բանը չի գնում, շուտ եմ կրում։ Գնա արի որ սովորես։ Ես գամ, ով որ չեմպիոն ա, իր հետ խաղամ։ Մտնենք դիմացի տունը։ Գրիգովնա։ Բարև ձեզ, բարև, բարև։ Տուրիստ աղջիկս։ Ինչով օգնեմ, Շուշան ջան, ասա։ Ինչ ուզում ես արա, Համլետ ջան։ Յա։ Շուշան, ես էլ ասի կասի ոչ մի բան, այ մարդ, դու գործ բացես։ Պրծակ։ Լավ։ Գոնե արձանագրեմ փաստը, ես էդ համ։ Հա, քույր ջան, հա։ Ահա։ Եղա։ Բարևի Շուշան։ Համլետ բարևում ա։ Այ տենց։ Համլետը Լուսոն։ Բա, Սիրամարգն ա։ Մենք էլ ենք, բա։ Բարևում ա, Էման էլ ա բարևում։ Սիրամարգը։ Գնացինք դեպի կրակը։ Արի ցուրտ ա տունը, արի, արի։ Էլի, հա։ Արի Էլին ջան, արի ցուրտ ա տունը։ Արի ստե տաքացի։ Ամեն ծովի հյուրերը շատանում են։ Գնում աղջիկն ա, այլ տենամ բալիկից։ Հələ նայ, հələ նայ ինչ զոնտիկ ենք դրել քո համար։ Ոսները, ինքը։ Բա, Բարև ձեզ։ բարով եկաք։ Բարև Արցախ։ Պետք է լողանանք, ծովի ափին ենք։ Այսօր ա ձեր ծովի հարամեցինք, արի ջան, գտնած եմ, չգտնես, նորն եմ։ Դու պետքա ծով ետ հայիր այսօր։ Չէ, լավ։ Հալե ու ժամի, մութը որ ընկնի այդ ժամանակ։ Ես մամուս Կոֆեի, ո՞ւր լինի։ Ո՞ւր լինի քո ամուսնակը։ Կոֆեի։ Զաժգակեն կորցրել ա, պանիկայի մեջ անգի։ Զաժգակեն ուր է իրա։ Կորցրել զաժգակեն։ Հա։ Ու պանիկայի մեջ անգի։ Նորմալ է։ Դու բրացակիով ես լողանում։ Չէ։ Անես լողանում ես։ Երբ անից։ Մի Անհիշելի ժամանակներից։ Մի տարի է բան է արել այդ թևերին է դրել, մնացած տարիները նորմալ է։ Քանի տարեկան է։ Լավ, էդ էլ այն ժամանակ սովորացրեց ու մնաց։ Այն ժամանակ ապահովության համար էին դնում, հա, թե չէ երեխեք լավ է լողանում էին։ Ստե երեխեք։ Ես հա, ես վախում էի ուղղակի, դրա համար այդ Հա, այդ ապահովության համար դնում էին թևերին։ Այն ժամանակ Վարդանը, Վահագը, Նիկոն։ Ասենք երկու շաբթի հետ մենք ֆուտբոլի, երեք շաբթի լողի, չորեք շաբթի ոնց որ այտենց օրը մեջ։ Մի հատ էլ անգլերեն մտավ։ Հա։ Մի հատ էլ անգլերեն։ Օրը մեջ, հետո 2 տարի գնացին այտենց, հետո ասեցինք դե որոշեք որն եք ուզում, լողը թե ֆուտբոլը։ Բնականաբար։ Բնականաբար ֆուտբոլը ընտրեցին, լողը թողեցին։ Դրա համար բոյ քաշեցին երևի, այն ժամանակ այնց լողանում էին։ Ասեմ ավելի Լավ մենք է, լողը լավ է։ մենք անգլերեն էլ թողեցինք, որ ֆուտբոլ խաղան։ Լավ է։ Մեծերին էլ որ գնան, լավ է, առողջություն է լողը։ Ուղղակի բասեյնները շատ ավելի նուրբ է, այդ մի տաներ բան այտենց բռնելու այդ վարակները։ Պետք է միշտ այդ բասեյնները մաքուր լինի։ Օրինակ Նիկոյին եկավ որ եկանք Աթենք, գնաց Աթենքի բասեյնները։ Այդտեղ ոտին բաներ ելե, այդ ինչ են ասում, այդ սնկային հիվանդություն կպավ, բժիշկներն արգելեցին, ասեցին դա բասեյնից է։ Ու տենց էլ չգնաց այդտե։ Բասեյնի վատը էտա, որ քլոր ա սա մեջ։ Համ քլորն է, համ էլ այտենց Շատ մաս։ ոտաբոբիկ են անում։ Ուզեն չուզեն պետք է անեն։ Բայց դե լավ է, լողը լավ բան է։ Ես այս արի ցավրել եմ, 3 անգամ ծով եմ գնացել արդեն։ Բայց չէ աս։ Յանի Մովոն էլ այդքան չի գնացել, այս տարի քիչ է գնացել։ Էդ ա ով էսա։ Էսար մենք ենք։ Օգոստոսը դեմն է։ Ով էսա դա ռեկորդ կտի որ։ Հա։ Երբ եք գնում Հայաստան։ Մենք երևի վաղը, չէ միս օրը դուրս կգանք։ Եկ արա ապեր։ Կրակ այրի չգտար։ Չթա։ Կրակ այրի չկորավ ապեր։ Այսքան կրակ կա։ Մի հատ դրանից քիչ չէ բդ։ Մի հատ ածուկ չէ։ Հա։ Արա, ստե մարդիկ կան, ախպեր, գիշերն են նայել, ժողովուրդ ներեք ինձ, ինչ անեմ, մենք էլ ցերեկ Ախորժալից տեսք ունի։ Չնայենք, բա ինչ անենք։ Նայում են մարդիկ սովածում են, ախպեր, հիմա ես էլ արա, մեկ-մեկ իմ վիդեոն սենց նստում նայում եմ, լավ եմ, ասում, արա, այս գիշերով ես ինչ եք անում։ Բայց այդ վիդեոներին հիմնականում իրիկուն ես նայում։ Ուզես, չուզես պիտի նայես։ Ավելի լավ է կուշտ Բայց բանից ես ուզում եմ Դե կարելի է իրիկունը նայել, ախորժակ պահել, առավոտ ելնել, գտնել գործի։ Կարելի է տակը գրել, խորհուրդ է տրվում։ Խորհուրդ է տրվում նայել։ Հացներից հետո։ Այն ես պստիկները բալես հետո առանցին շարեմ, էլի։ Ես մեծերը շարեմ, դա ներում եմ քեզ։ Այդ բան էլի։ Հա, որ իր համաչափ եփի։ Այս երեխան ինչ Դի ունենամ էլի, հաշվարկով արել եմ սրանք, որ մի հատ Երբ որ այս երեխես դպրոց է, մի հատ տեղեր եմ Հայաթի մեջ դա Որ իրար հետ գնաք։ ջահելություն է։ Սրանք էլ են չալաված, Նիկո ջան, ուղղակի կդրել են, որ մարդկա չի ուզում դες մեծ քաշի։ Թառամաս տատիկները թողեցան նրանց թառամաս պապիկների մոտ։ Որպես որ դե եկել մտել։ Բայց շատ լավ։ Ուրախությունով։ Աստված բոլոր սովածներին հացով ապահովի։ Էսի կարա տանի ներքև երեխեն։ Էդի սարքեմ ուտենք, համո։ Հա, տենց բան իմ արա։ Տարիներ տարեր են ախում, հա, բերեմ։ Բայց եթե կրեատինի վերցնում ես ու չես ծախսում, Շարի նիկ չէ։ վերցնում եմ 2.5 կամ Դե մեծ շոկով Շարի Նիկո ջան, ես ես սարքեմ տալիս։ բայց whey-ն է։ Ոնց է Whey-ն է։ Ոնց մարքեն։ Էդի կարևոր ուտելիք է։ Whey-ը բանն է։ Ձեթը սենց Whey-ը բանն է։ Կաթի whey-ը դա։ Նարդու առաջնությունը։ Ինչ է լավ նարդու առաջնությունը։ Քանիսով երկուս է։ 3-2 է։ Հա, երկուսը վերջը։ Այդ երեքը դու ես ոնց որ։ Այնտեղ էի թողել։ Ահա, երկուսը մարս է էլ է, թե այդենց ուղղակի երկուս։ Ես Խնդում ես աչքից, ոնց որ մարս ես արել։ Շունիկ ինչ է ուզում։ Ինչ ես մագարի վերներովս։ Վերևը գիտես ինչ են անում, թե չէ։ Գնա, հենց գնա։ Նայեմ ընդ։ Յա, սպո, եսի ոնց որ երկուսդ էլ Երկուս։ Երեք։ նույն ճամփի վրա եք։ Հավաք է, հավաք է։ Ահա։ Ով զույգ բերեց, քաշված է, հա։ Տենում ես, սպո։ Լավ։ Դե գնա, արդեն գնա։ Ինչ, մի հատ մի հոգի բալեշիկ են, յա, լավ 3-4։ Ինչ անեմ, սպոր, լեմ էդ հա։ Չէ, չէ, մի մարս անում։ Հա, նայեմ մարսը ոնց ես անում։ Էլի է։ Դե դու, բայց փաստորեն Սամոն երկու հատ մարս արա։ Ահա։ Մանրից տանում է։ Ոչ, մեսի բանա, որոշիչ։ Ես մի անգամ եմ խաղում, հա։ Լավ, մի հա, վերջում գտեմ որ կրվել եմ։ Ես արձանագրում եմ, չես կարող խաբես։ Որը ճիշտ է, այն էլ ասելու ենք։ 6, 5։ Այս սա միանանք վերջի պահին։ Սպո ջան, ասա որ հյուր էր եկել, դրա համար չուզեցար կրես։ Դե դա ես էլ որ գնում եմ, Բայց մենք քանի որ նեյտրալնի ենք, Սամո ջան, ես ներում բեկում չկա, մենք հիմա խաղանք միասին, ներում բեկում չլինի, հանկարծ ինձի չխղճաս։ Չէ, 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 խղճալ չկա։ Ահա, Սպո ջան, ես հիմա տես, ես հիմա ինչ եմ անում քո փոխարեն։ Սպո ջան, էդ նիչայ է, նիչայ խաղ է։ Նիչայ խաղ է։ Ինչ ա, եկել ես օգնության։ Բարով եկար։ Եկա, դատեմ ձեր խաղը, նայեմ։ Ապեր, հաշիվը ես ելել եմ 2-0, հա, ժողովուրդ ջան, նոր միացանք։ Ինչ էի բերել։ Չեմ հիշում, գիտես, դուր լա։ Է, ռուբ եկար խանգարի չիմացա ինչ էի բերել, բայց լավ զառ էի բերել։ 6-2, լավ էի բերել, բայց։ Բան չկա։ Դե լավ, էս էլ զառա, խաղանք։ Ահա։ Ես պետք է արձանագրեմ, չեմ կարող խաբեմ սա, Սամ ջան, պետք է ասեմ։ Սպո ջան, այն բանի տերուն ծառայի մեջ եկա, տեղդ կրեցի, ելնեմ վերև, այդ համ խորոված ինչ ելավ։ 5-0, ես գնացի։ Կներեք ինձ։ Բա ասում եմ, սպո ինչ կրեք, ախպեր, գամ տեղը գանեմ։ Ահա։ Սամվել պապիկին 5-0 կրեցինք, այդ համ վերև դրանք ինչ են անում։ Բայց ու դրանից հետո Նարդու առաջնությունը ես պրծա։ Նարդու առաջնությունը պրծա։ Դե Սամոն սպոյին կրեց, ես էլ ոնց որ տերն ու ծառայի նման գնացի օգնության։ Ջան եմ ասել։ Հետո էլա ներողություն խնդրեցի, որ 5-0 կրել եմ։ Այո, ես բուդը սես կդրում եմ, ինձ հաջող է ստացվում։ Ես հին ժամանակներից արդեն բուդը տենց եմ կդրում, որ պետք է տենց լինի, որ եփի վնասներ չառաջացնի, որտեղ ինքը չի եփում մեջը։ Ես դաժե շատ ժամանակ ոսկորը հանում եմ էլ մեջ։ Ինքը մի քիչ տեսքի տնգնում է, բայց աթը եփում արվեսին։ Ոնց որ կինո առանց բախարիկա, ոնց որ Նայ, կա կինո, կա ֆիլմ։ Անենց հոտ ա գալի հավեսին, անենց խորովածի հոտ ա գալի, էլ դու թող։ Էսի քաշելի ա նայում ես, Հա, բայց ասեմ, եփել ա, էլի ինչ կա։ Չորցնեմ, չէ՞։ Չէ, նույն կինոն նայում ես։ Այս մինչև տեղերը դասավորես, աղագին կեփի էլ է սա։ Ժամանակ նույնիսկ մինչև կինոյի վերջը չես հասկանում։ Քանի հոգի որ Դենիտան է Ալիֆինա։ Այն աղջիկը Ալիֆինո էր, թե չէ։ Բարև ես եկել, բարև ես եկել։ Բան, պարոն Մանուկյանը եկավ ներքև, ասում եմ բանա։ Եկար զառը գցել էի, չեմ հիշում ինչ էի բերել, դե տվեք հազար գցել։ Բան չմնաց, հա։ Մի երկու րոպեն պարտիան էլ եփի ու Ես արդեն էլ փորձել եմ։ Հա որ, ես այդ ժամանակ նարդի խաղում։ Այդ բա ձեր պուճուրն ուր է։ Ձեր պուճուրիկն ուր է։ Գնաց գյուղ, մորքուրի հետ։ Գնացել է, գյուղապետի։ Նայենք հələ, ինչքան կմնա։ Լիանին ճամփեցիք գնաց քեզ։ Ճանապարհին։ Փրկվաք էլի։ Հա, էդ մեն, հիմա են էդ, հա։ Ինչ ա խոսում։ Եթե Ռոբերտոն Արդյոք բաժանաղ եկել էր։ Թե չէր եկել։ Եկել էր։ Հա։ Բաժանաղը տենում ես, մարդու ինչքան լավն ա, գալի երթում ա։ Չէ, Արտյոմի նման, տարին մի անգամ ա երթում։ Երեխա է տարի հետ է։ Դաժե երեխեքդ էլ տանում ա պայի։ Որ ինքը մեծը չի տանում, բայց սա Այդպես ընդ է, կծեց են քեզի որ գնացի ընդ է։ Հոպ, Տիկին Մանուկյան։ Տիկին Մանուկյան, ասա, խի ես ուրախ, լասա, ինչ ես ուրախացել։ Ոչ թե գնում ես։ Բարև ձեզ, բարև եկել։ Տիկին Մանուկյան, գիտեք ինչ ա ուրախ։ Ճամփեց, փեսուն ճամփեց տուն, գնացին։ Գնացին։ Էն մեկը չի ճամփել։ Էն մեկին էլ ճամփեց։ Դիվանները մաքուր են մնալու, վերջ։ Ճամփեց, դիվանները մաքուր են մնալու։ Մենակ էդիկ չէ, մարդ եկել, տենցի վարձով է։ Էդ էլ վերին հələ, էդ էլ հələ վերից։ Ինչ ա։ Բա։ Ինչ է։ Սեղանը ոնց որ այդ հալով հարստանում է, հա։ Մեսի սառը ջուր։ Հենա եկավ մամա, տեսատան մամա եք, Նան ջան։ Լավ ես դու, Նարեկ ջան։ Նանին, հա։ Գործի ես։ Նանի ջան, ինչ կա, բալես։ Ալբա ջան։ Ինչ կա։ Լավ ես, իմ տղա, այդ բան ես քշում, գոլֆի ավտո։ Հա, ցանկացում տամ։ Մե քշի արիս տե, ինչ ես անում։ Վերցը վերցրել ես։ Անեմ, ստեղ պրոբլեմ կա, խնդիր կա, պետք է օգնեմ։ Դե օգնի։ Բա։ Հեսա սպասի, Նան ջան, տամ մամային։ Երեխեքն աշխատում են կղզիում։ Հա, բալես, անջրվեց։ Եկավ պովերը բերեց։ Դե գնա լողացի։ Լողացար։ Լողացա, բծել եմ ես, հա։ Յա, բայց ոնց ես հասցրել այդքան բան ավել։ Ալա։ Տիկին Մանուկյանին գցեք ետին։ Արեք, ալո, հիմա արեք։ Ոյ, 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 տակա։ Էսի խոզնա, էսի հավնա։ Դե նստի պարոն Մանուկյանի կողքը, սիրածի մոտը։ Է, ունիմ, չունիմ։ Հա, կառուցած կլինի։ Մի հատ մի թեթև կրել եմ, ինչ եմ արել։ Բայց ինքը իմ հետ չի խաղացել, զրոյով այլ է։ Ժամանակ չունես, թե չի ես կկամ։ Է, լավ։ Էդ ես չի լինի։ Դու Սամոյին կրել ես։ Արեք նստեք, մամա ջան։ Տեսա՞։ Մեկ կիրակ էր պարոն Մանուկյանը տունը, էն էլ, ահա։ Հələ լավ է իրար կողք եք նստել։ Չամաչեցի, որ ասիր կրում։ Մենք իրար երբ կտեսնենք, որ կես ժամով ցերեկը, հա։ Ցերեկը, օբեդին։ Մի հատ ծափերով շամպանսկին տրակցնում ենք։ Օ, Աշոտ շոու լինի։ Ո՞ւմ կպավ։ Ո՞ւմ վրա պահեց։ Ասենք, մամա ջան, բարի ախորժակ բոլորին, մի կտոր հաց ուտենք և սկսենք շնորհավորել Աշոտին։ Ինչ կա։ Բարի ախորժակ։ Անո ջան, լցեք։ Այսօր Մեղրիկի հարսանիքն ա, մենք պետք է ներկա լինենք, բայց ժամանակի բերումով, այո, շնորհավորենք Մեղրիկին, մաղթելով բարի բախտ։ Պարս ջան, ծնունդդ շնորհավոր ապեր։ Ուզում ենք բոլորը մաղթենք քեզ առողջություն, երկար տարիների կյանք, միշտ միասին, սենց լավ-լավ առիթներով, ուրախություններով։ Սպո ջան, Շուշան ջան, դուք էլ առողջ, բոլորս միասին, Արմինե ջան, Հովո ջան, հարազատներ ջան։ Էս մի հատ, էս մի թեթև ասենք, հետո անջատեմ, հաց ուտենք, էլ չեմ նկարի։ Մեկ էլ հետո բանից։ Մեկ էլ ծովում։ Մեկ էլ ծովում։ Աշոտի գլխավորությամբ ում ծնունդ այսօր, բոլորի ծնունդը շնորհավոր լինի։ Ապրես։ Շնորհավոր Աշոտ ջան, ես չեմ խմում, բայց միանում եմ։ Ողջ։ Եկավ տորթի ժամանակը, այդ հեռախոսը եկա չընկնի։ Դերան Այդ երգողին ասեք, 50 չի քոնը, շատ է։ Դու ես չէ՞ ծխում, մեկ էլ հարցում է։ Հա, չէ, էլ ո՞վ է ծխում։ Տարեկաց է այսօր, հիշակ։ Այսօր Տարեդարձ է, տարեդարձ է։ Տարեդարձն է այսօր։ Փչի Աշոտ, փչի քարի։ Մոմի վախ, մոմի վախ զանգի։ Ապրես։ Մեր կիսի կենանք լավ։ Այսօր Մոմի վախ զանգի։ տորթի ժամն է եկել։ Ելեմ կոֆե դնեմ, լավ։ Հա, դե դրեք, լավ, շատ եք խնդրում դուք։ Դու որ շատ եք խնդրում, դրեք, լավ։ Մտնես ծուռ ա, մեկ էլ սա ծուռ գնացինք, հա։ Ծով։ Մենք որ մի ոչ շուտ հելենք հասնենք տուն։ Մենք ոտով ենք իթալ տուն։ Կգաս։ Քայլենք։ Ես գամ ձեր տուն, իմ մայոս մեր տուն։ Մայոտ բանով տաքսիով առաքեք։ Եվ անուն կբերի ծով։ րոպե, րոպե։ Դի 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 դի։ Արի, արի, գցենք գետնին։ Այո, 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 մայնա, մայնա, վիրա, վիրա, մայնա, մայնա։ Ասես բաժակը դու։ Այ, տարի դու։ Որպես մաշ մեջ ջուրը։ Կաչու ինչ թափես։ Դեսերտնի ժամն է։ Էս բոլորը մեր։ Այո։ Էս Մենք պետք է օքեյ տանք, որ եթե այն կողմ ուտենք։ Դեսերտնի սեղան։ Ինչ գիտեմ, եկա կրիմի կալաս։ Վենաս ինչի՞ է խնդում, հա։ Ինչ ասում ես, էդի հեչ։ Մի բանից հետ ենք, я չգիտեմ ինչի բան են խնդում։ Գոհար, Արտյոմին ասա կոֆեն հետ ասա։ Կարա Գոհարիկը վերջին խնդում։ Մի հատ էլ պատարակաղ էն ա, Վաղ ջան, տուր մի հատ։ Հա, էն ա, Վաղը երկու հատ դանակ իրան։ Շատ շնորհակալություն։ Ես ճիշտ ասած որ չեմ խմում, տնենք ստե։ Կնարս դու տեղը Գորիկ։ Ուրա ալեն եկա, մեն այ լավ քո կտրի։ Այս տորտը մասնատիկ։ Արտյոմ ջան, էսի քոնն ա։ Սիրունիկ, սիրունիկ, դե հելանք։ Բայց հələ չգիտես, էլի, սա պապան տանելի ա քեզի լողազգեստը թաքնես ու դու ուղիղ ծով։ Հիմա ոչ հաջող մաջող ենք անում, ես ու Լուսան ոտով է թանք, մաման երեխեքի հետ։ Ավտո։ Դե ինչ եք։ Գնացինք շատ ջան, հաջողություն։ Սպոներ, պարկավ հանգստանա։ Այ, Սոֆիա, գնացի։ Պրաշայ։ Երեխեք, Վաղ ջան, Խալանին մոտ ավտոյի։ Բա ուրա, Նիկ քեզ էի տվել։ Հա, դե տատի հետ դու գնացեք, մենք ոտով գալիս ենք։ Հնչեք ձեզ գում։ Ինչ կապեր։ Գնա, շատ լավ սարքել է։ Շատ լավ է։ Արդեն գինն էլ ասել։ Ինչ ասա։ Կարող ա իմ համար մի եվրո ես Նոնոս, եթե մի օր ուզենաս ես տունը ծախես, ես կմեկալեմ, հետո ես սա հաց, կարող մի եվրոյով տալիս Իմ համար Ինչքան մի օր տոշտ քավորի նման է, բայց շատ նման է։ Ինչքան եվրո ես ծախում իմ համար։ Իմ համար։ Յանի ես եմ մեջ եմ։ Ձեթն ա, հա։ Հա։ Էլանդի դա որ լսի վրա։ Տոշնի համադրություն ա։ Պահարանները, պահարանը, այս շորը։ Միախարա։ Էսի սկզբից հավաքեցինք այն սենյակի մեջ, հետո մտա աղացումը ասեց թող գա ստեղ։ Ճիշտը տեղ է իրական։ Ճիշտը ստեղ, որտեղ ստեղ այնտեղ կարող մարդ քնած լինի, ինչ որ մեկ ուզենա շոր վերցի, ստեղ վերցրեց։ Ստեղ հարմար է, իրա Ամեն տոշնի իր տեղն է։ Ճիշտ ասում եմ։ Աման լվալու հյուրերն ու՞ր են։ Հա։ Հյուրերը զանգեք, եկեք։ Վարձեք, եթե բրուշտա եք վարձում, Ով կգա Աթենք մնալու տեղ կուզի։ Մեզնից վարձեք։ Բա ինչ։ Մենք գնացինք, հա։ Գնացինք դե Ո՞վ։ Ասա ինչ կա, մի եվրո ես տալիս։ Եթե որոշես մի օր ծախես, ես կամ։ Ինչքան եվրոյով ես ծախում իմ համար։ Зато մետրոն էլ այնտեղ է։ Ամեն Պրոբկա եք սարքել, Վահագ ջան, խոտ տուր։ Ելեք սևցանք, է։ Վահագ ջան, խոտ տուր։ Դե բերեք, հաջող մաջող անենք, գցանք։ Տանեմ ձեզ, ժո։ Գնանք լավ, է։ Տանեմ ձեզ։ Դե ասում ձեզ չեն տանում։ Մենք կարանք ձեզ տանենք, ապեր։ Գրիկ ջան, մենք կարանք ձեզ տանենք, մեր հետ քայլելով։ Բայց ես Մամա ջան, գնացինք դե։ Հե? Չէ, ակնոց չեմ ուզում։ Հե? Ուզում ես էսի պայի մոտդ։ Ուրիշ բան պետք չի, չէ։ Դե գնացինք, Նիկ ջան։ Քեզ հանգիստ բանա, միջավայր է քո համար։ Ուր է ապեր ավտոդ։ Դու կարայի տնից ոտով գա իրան։ Հաջո։ Կհանդիպենք Հայաստանում։ Ժամը 4:07 րոպե է։ Գնացինք տուն։ Զարյադկես կամերայի 21% է։ Դա մեզ հերիք է, որ մի երկու անգամ էլ միանանք ու հասնենք տուն։ Տենց շատ բան չեմ նկարի ճամփին։ Դե ճամփա է էլի։ Դեպի տուն տալիս է 7 կիլոմետր 100 մետր, 1 ժամ 41 րոպե։ Բայց մենք նենց չի, որ հենց այդ իրա գծած ճամփով ենք եթում։ Մենք որ հասնում ենք տուն, 8-ից ավել ա ալնում, որովհետև սենց բաներ ենք անում, էլի։ Ասենք, որ ճանապարհի կողքով է եթում, ձեները շատ ա, մեկ է կարող է մի 100 մետր ելնենք վերև, մի ուրիշ ճամփով եթանք, որ ավելի հանգիստ են, էլի, ձեներ չլինի։ Հա տենց, 8 կիլոմետր։ Եկանք, հասանք կենտրոն։ Ավելի կոնկրետ, այն է, Ակրոպոլի տակ, Պարթենոնը։ Եկանք, հասանք հաց ուտելու բաժինը։ Կողմը ստեղ կոֆե, ուտելիք, էս կտորն է։ Մի քիչ ներքև արդեն սուվենիրների բաժինն է։ Կամացից եկանք, հասանք Էրմու փողոցը։ Այնտեղ եկեղեցին է։ Ովքեր ներկա են ելել, գիտեն, որ փողոցն է էսի, ամենատուրիստական ու ամենախանութաշատ փողոցն է։ Գնացինք մենք։ Եկանք, եկանք։ Եկանք, հասանք Ժորժ ջան։ Եկանք, հասանք տուն, 6-ից 15 է պակաս։ Եվ շատ բարեհաջող հասնենք տեղ։ Մոլադեց։ Գնացինք։